18-րդ տարեդարձիորը այս հանրապետքում ես պատեր եմ համարում իր ելույթը սկսել Ղարաբաղ կոմիտեի անդամների թվարկումով ըստ անունների այբենական ցանկի. Սամսոն Ազարյան, Վազգեն Մանուկյան, Բանո Սիրադեղյան. Ես գիտեմ, որ վերջին 19 տարիները այս գործիչներին ավելի շատ հեռացրել են, քան թե միավորել։ Գիտեմ նաև նրանց։ Ես խոսում եմ այն մարդկանց և սերնդի անունից, ով ուզում է դառնալ այն ընդհանուրը, որ այդ գործիչները կարող են ունենալ 5, 10, 15 տարի անց։ Ասել է, թե ես խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Քաղաքացի, որին կոմիտեի գործունեությունը վստահություն է ներշնչել սեփական ուժերի նկատմամբ, որը հիացել է այդ մարդկանցով, քաղաքացի, որը հիասթափվել է այդ մարդկանցից, քաղաքացի, որը հավատացել է այդ մարդկանց, որը խաբված է զգացել իրեն, որը կանգնած է փակուղու առաջ և ելք է փնտրում։ Ես խոսում եմ որպես քաղաքացի, որը հասկացել է, որ ետ այդպես էլ չի գտնվելու, քանի դեռ չի փրկվել գաղափարը, այն գաղափարը, որ դրված է իմ ձեր և հայրենիքի, Հայաստանի Հանրապետության ստեղծման հիմքում և որը ոմանք փորձում են աղբանոց նետել։ Ես խոսում եմ որպես մի քաղաքացի, որը հասկացել է, որ գաղափարը չի փրկվելու, քանի դեռ ամեն մեկ իրեն տեր է համարում միայն հաղթանակին ու հաջողությանը, իսկ տապալումն ու անհաջողությունը հանձնում միայն ուրիշներին։ Փրկություն չի լինի, քանի դեռ մեր վախկոտությունը մեզ նույնքան սիրելի չէ, որքան մեր հերոսությունը։ Ես խոսում եմ որպես մի քաղաքացի, որը միևնույն ժամանակ կարող է լինել և հերոս և վախկոտ, հավասարապես իրենն է համարում հերոսությունն ու վախկոտությունը, հավասարապես սիրում է թե հերոսներին, թե վախվորածներին, որովհետև մեզնից յուրաքանչյուրի մեջ նույնքան հերոսություն կա, որքան վախ, այնքան վախ, որքան հերոսություն։ Եվ ուրեմն, ինչու ենք մենք այսօր եկել հրապարակ։ Մենք եկել ենք ասելու, որ տեր ենք մեր երկրին, վերջ անտերությանը, մենք տեր ենք մեր երկրին, մեր երկրի թշվառությանն ու վերությանը, մեր երկրի հետ։ Սկսվում է մի պրոցես, որ վերջ է դնելու անտերությանը, որ մեզնից յուրաքանչյուրի մեջ արթնացնելու է երկրին տեղ լինելու մեր զգացողությունը։ Անտերությունը դա էլ է մեր ուզածը։ Մեր ուզածը քաղաքացի ունեցող հայրենիքն է, հայրենիք, որի վիճակի է պաշտպանել իր քաղաքացուն, և քաղաքացի, ով ի վիճակի է պաշտպանել իր հայրենիքը, ոչ միայն արտաքին, այլև ներքին ասպատակություններից։ Մեր հայրենիքը այսօր ներքին և արտաքին ասպատակությունների ծիրախ է։ Սապրակլուխների խամերավոր բանդաները, պագոնավոր հանցագործները, ծախու դատավորներն ու չինովնիկները ամեն օր ասպատակում են մեր հայրը։ Նրանց հեռուստաընկերությունները մեզ դոդացնելն ու սերժանտացնելը դարձրել են իրենց հիմնական գործը։ Նրանք ամեն օր մտնում են մեր տները և փորձում մեր երեխաներից հպատակներ կերտել իրենց համար, և այդպիսով մեր հայրենիքը զրկել քաղաքացի ունենալու հեռանկարից։ Մենք այսօր եկել ենք ասելու վերջ, մենք այսօր եկել ենք ազատության հրապարակ տեղ կանգնելու մեր երեխաների ազատությանը, վերանվաճելու մեր ազատությունը, ազատագրելու մեր հայրենիքը սապրագլուխների նվաճումից, պաշտպանելու ներքին ասպատակությունից։ Դիդարխայի խմբավորումները վիճարկում են երկիր անարգելու իրավունքը, Հայաստանի պարանոցի շուրջ ձևավորված այդ օղակը գնալով սեղմվում է։ Պետք է հաշտվենք ինքներս մեզ հետ, հաղթահարենք ինքներս մեզ, հաղթահարենք մեր վախերն ու խեղճությունը։ Մենք պետք է հասկանանք, որ ոչ մեկ մեզ չի մատուցելու մեր երազած երկիրը։ Մենք պետք է հասկանանք, որ պարտավոր ենք մեր երեխաների ժառանգել մեր երազած երկիրը, նրանց հավերժական անեծքին չարժանանալու համար։ Ինչ խոսք, մեզնից շատերը չգործելու հիմնավորում ունի։ Մեկը չի ուզում գործել իր աշխատանքը, մյուսը բիզնեսը, երրորդը վտանգել կարիերան։ Բայց ելի եմ ասում, մեր երազած հայրենիքը մեզ ոչ ոք չի մատուցելու սկուտեղի վրա, և մենք չենք ունենա մեր երեխաների պաշտպանելու ի վիճակի հայրենիք, եթե հանուն մեր հայրենիքի, հանուն մեր երկրի քաղաքացու պաշտպանության պատրաստին, չպետք է ասենք, որ վճռական ենք ու հաստատական։ Մեր վճռականությունը պետք է երևա մեր հայացքում, մեր վճռականությունը պետք է տեսանելի լինի և ոչ լսելի։
մենք չպետք է ասենք, որ անելու ենք այս, այս ու այս, մենք պետք է անենք այն, ինչ պետք է անենք, մենք պետք է տեր տանգնենք մեր հայրենիքին, մենք պետք է փրկենք մեր հայրենիքը, բայց նախ եւ առաջ ինքներս մեզ պիտի փրկենք վախի, հարմար բողոքականության, գոռոզության եւ մեծամտության ճիրաններից։ Հիմա այն մասին, թե ինչ ենք անել, ինչ ենք անելու, մեզի յուրաքանչյուրը ընդամենը մեկ անելիք ունի, այս օրակարգը, այս գաղափարները, այս ահազանգը տարածել ինչքան հնարավոր է շատ մարդկանց շրջանում, ինչքան հնարավոր է շատ մարդ ներգրավվել մեր հայրենիքի ազատության վերանվաճման գործում։ Այո, մենք հայրահավաք երդից հետո ծրվելու ենք տարբեր ուղություններով, բայց հայրահավաքը պետք է շարունակվի, պետք է շարունակվի մեր թաղամասերում, մեր տներում, մեր աշխատավայրերում, հասարակական տրանսպորտում, ամենուր, որտեղ մենք կգտնվենք։ Մենք բոլորս միևնույն բանը պետք է անենք, տարածել գաղափարները։ Հայրենիքի շրջանակներում այսօր ձևավորվել են մի քանի նախաձեռնողի մեր քաղաքական պայքարի ելքը, մեր հաղթանակը կան խորոշված է, կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է ազատությունը, կեցց է մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։